Չհասկացողների համար Ուկրաինայի դրոշը խնդրում եմ բարձրացնել հարթակ Ուկրաինան այն երկիրն է որի հերոսական ժողովուրդն ու բանակը կռվում են Պուտինյան ֆաշիստական ռեժիմի դեմ ջարդելով ռուսական օկուպացիոն բանակի ատամները որպես նորություն ուրախությամբ ուզում եմ ասել որ հենց այս օրերին վերսկսվել է ուկրաինական հերոսական բանակի հակահարցակումը Լուգանսկի ճակատում Սվատովա եւ Կրեմեննայա բնակավայրերի շրջաններում որոնք արդեն շրջապատված են հենց այս օրերին վերսկսվել է Խերսոնի մարզի հակահարցակումը մասնավորապես Խերսոնի մասկենտրոնի ազատագրումը Խերսոնի մասկետրոնից ռուս կոլաբորանտները տարհանում են իրենց խոճապահար տարհանում են իրենց ընտանիքները 60 հազարանոց ուկրաինական զորախումբը հաշված օրերի ընթացքում ազատագրելու է Խերսոնի մարզը մասկենտրոնով հանդերձ Սլավ Ուկրաինե Come.